սեփական տեսակետության համար ոչ է։ Հազարստանը ներս բոլորի մասնակցման սահմանափակում։ Ուրեմն ոչ նաև մեր քաղաքական քաղաքական դարակում քաղաքական տեսակետը։ Վերջին մեկ տարվա ընթացքում Հայաստանի Հանրապետության կառավարությունը ընդհանուր եւ ակտիվ գործունեություն է ունեցել ինտերսեկտորական տեսակետության միջոցներ հետ, առավելին հիմնական ուշադրություն հանդիսացող ավելացած արժեքի հարկի անկատար մեխանիզմի վերացման ուղղությամբ։ Քննարկելով վարչ Հայաստանի Հանրապետության նախագահի հետ, մենք որոշել ենք վերանայել այս ոլորտը կարգավորող ուղղությունը։ Առաջարկում ենք որակը նրանցացնել եվրասական տեսական միության երկրներից մեր քաղաքացիների կողմից ներդրված մեքենաների ավելացած արժեքի հարկում հարթման համաձայն դիմելը վերահսկելու վերաբերյալ։ Եթե չկան ապացույցներ, ապա ուղղակի կառավարությունը ես սկսել վերահսկել։